մի այնպիսի կառույց, որը կարողացել է իշխանություն կամ կառավարություն ժամանակին չունենալով եւ պետություն չունենալով, պահպանի հայ ազգը։ Ես իմ մեթոդներով պայքարելու եմ ի հեճուկս բոլոր նրանց, ովքեր եկեղեցի դեռ երբևէ չեն մտել, այն դեպքում, երբ որ այսօր ասելով, որ իրենք հավատացյալ են, ուղղակի հարվածում են, կրկնում եմ, այդ հարվածը զուտ վեհափառի հանդեպ չէ, զուտ հայ եկեղեցու հանդեպ չէ, դա մինչև անգամ միայն Հայաստանի Հանրապետության դեմ չէ։ Այս հարվածը համայն հայության դեմ է։ Սա եւս մեկ անգամ վկայում է, որ 2018 թվականին Հայաստանը զավթվել է ներսից եւ օրվա իշխանություն իրեն համարողը սպասարկում է ամբողջովին թուրք ադրբեջանական հայերի հանդեպ ցեղասպանական քաղաքականությունը։ Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս յերկինս եւ յերկրի, զհաց մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս։ Ամէն։ Ամեն։ Ամեն։ Ամեն։